եւ կարծես աշխատանքը սկսում էր ընթանալ։ Բայց կային կանխատեսումներ, որոնք արդարանում են վատ իմաստով, որ որևէ կերպ ինչ որ մի գործիքով ապօրինի բնականաբար իշխանությունները կփորձեն կամաց-կամաց մանդատները գողանան ընդդիմադիր խմբակցություններից, որպեսզի կարողանան ստեղ էլ զավթել իշխանությունը, եւ կարծես թե դրա ծիծեռնակները արդեն կան մեր քաղաքը դաշինքի պարագայում։ Ինչ է տեղի ունեցել։ Ապրիլի 21-ին Կարեն Հրայրի Բադալյան անուն ազգանուն հայրանունով ավագանու անդամը, որ 6 հոգանոց խմբակցության թիմի մեջ էր ընտրված, ստանձնած լիազորությունները, ապրիլի 21-ին ներկայացնում է հրաժարականի դիմում համայնքի ղեկավարին։ Գրում է մեջ, որ կան պատճառներ, որ անցնում եմ աշխատանքի, դրանով պայմանավորված չեմ կարողանալու լինել ավագանու անդամ, խնդրում եմ այդ հրաժարականս ընդունել։ Օրենքով սահմանված կարգով համայնքի ղեկավարը կարա մեկ բան անի, դա էլ անում է, արձանագրություն է կազմում, որ տվյալ Կարեն Բադալյանի լիազորությունները համարվում է դադարած իր իսկ դիմումի հիման վրա, հրաժարականի հիման վրա։ Հաջորդ օրը, ապրիլի 22-ին, համայնքի ղեկավարը ուղարկում է գրություն, էլի օրենքով ինչ պետք է անի, մի տարբերակ է, դա էլ անում է, ուղարկում է գրություն ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին։ Այսինքն այն մարմնին, որի շենքի այս մուտքի մոտ ենք, մուտքից ներս հիմա մենք կանգնած խոսում ենք ձեզ հետ միասին։ Ուղարկում է, որ այս արձանագրությունը կազմած է, այս էլ հիմքը, դիմումը անձի, խնդրում եմ դուք էլ ձեր արձանագրությունը կազմեք, որովհետև ըստ օրենքի իրանք էլ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը պետք է արձանագրի, որ ավագանու լիազորությունները դադարել են, որպեսզի ֆիքսվի թափուր տեղը եւ ըստ ցուցակի հաջորդ ավագանին գա եւ զբաղացնի լիազորությունները դադարած ավագանու տեղը։ Դրանից շուրջ 2 օր հետո, կարծես 23-ի ապրիլի աշխատանքային օրվա ավարտին 17:50 Հրայրի Բադալյանը նոր դիմում է ուղարկում էլեկտրոնային փոստի միջոցով համայնք, ասելով, որ հրաժարվում է իր դիմումից, ցանկանում է շարունակել պաշտոնավարումը եւ ուշադրություն, երկրորդ մասը կամ երկրորդ դիմումը, որ ցանկանում է դուրս գալ մեր քաղաքը խմբակցությունից։ Դառնալ անկախ ավագանու։ Հա։ Նորից հիշեցնեմ, արդեն լիազորությունները դադարած վիճակում։ Առաջինը մի հատ իրավական ասպեկտ չկա, ոչ տեղական ինքնակառավարման մասին օրենքով, ոչ ընտրական օրենսգրքով, ոչ էլ այլ իրավական ակտերով հնարավորություն հրաժարվելու սեփական դիմումից, հատկապես երբ որ արձանագրվել է քո դիմումը, այսինքն լիազորությունները դադարել են։ Ի տարբերություն, օրինակ, ազգային ժողովի պատգամավորների դեպքում, այո, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը ասում է, որ եթե 7 օր հետո պնդում ես, նոր համարվում է դադարած լիազորությունները, կամ եթե հակառակը չես ասում, Այդ դեպքում համայնքի ղեկավարը արդեն արձանագրությունը կազմել է, որ այստեղ մի ճանապարհ է, այո, հաջորդը արդեն այս տիրույթը հրաժարականը ներկայացրեցիր, համայնքի ղեկավարը դա արձանագրեց, ոչ թե ինքն է որոշում, որ դադարել, այլ արձանագրում է, ֆիքսում է։ Նույնը ֆիքսվում է նաև ընտրատարածքայինը, արդեն այդ հիմքերով։ Զուտ տեխնիկական հարց լուծելու համար, որպեսզի հաջորդ ավագանին զբաղեցնի դադարածի տեղը։ Հիմա մենք ինչ ունենք, ընտրատարածքայինը չի Հիմա այդ ամբողջ էս, այսպես ասած, քաղաքական աղմուկի մեջ, որ դադարեցրեք, դադարեցվել է, խնդրում եմ հետո մի դադարեցրեք, այդ ամեն ինչի նաև պատկերը ամբողջացնելու համար, ասենք, որ 7 օր ընդամենը ունի ընտրատարածքային այս մարմինը, որտեղ գտնվում ենք, տարածքային հանձնաժողովը, որպեսզի համայնքի ղեկավարից, Գյումրու համայնքի ղեկավարից ստանալով արձանագրությունը, կազմի իր արձանագրությունը 7 օր։ Կա որոշակի մեկնաբանություն, հա, դա ընտրական օրենսգրքում կա 7 օր, տեղական ինքնակառավարման մասին օրենքում գրված է 7 աշխատանքային օր, երկու ժամկետներն էլ լրացել են։ Անկախ իրավական վեճը չկա, ժամկետները անգամ աշխատանքային օրվա հաշվարկով լրացել են։ Եթե աշխատանքայինով ենք նայում, իմ գոնե հաշվարկով 3 էր վերջի օրը, այսինքն այսօր մենք արդեն ժամկետից հետո ենք ստեղ եկել։ Բնական է, եթե աշխատանքայինով շատ ավելի վաղ։ Այսինքն հասարակ գործառույթը ընտրական ընտրատեղամասային հանձնաժողովը, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը չի կատարել։ Հասարակ մի բան, պետք է արձանագրություն կազմեր, որ այս մարդը դիմում է գրել, լիազորությունները դադարել են։ Եւ ամբողջացնելու համար նորից պատկերը եւս մեկ էլեմենտ, Կարեն Հրայրի Բադալյանը Datalex դատական էլեկտրոնային համակարգից, հա, տեղեկանում ենք, որ մայիսի 2-ին ա ոնց որ մուտք եղել վարչական դատարան, ներկայացրել հայցադիմում, խնդրելով անվավեր ճանաչել համայնքի ղեկավարի արձանագրությունը, որում ֆիքսվել է իր հրաժարականը։ Քանի որ մենք ունենք էլի վատ իմաստով շատ հարուստ փորձ, վանաձորյան փորձ, որտեղ դատարանները ինչեր ասես որ չեն արել, որոնք կապ չունեն իրավունքի հետ, որով ուղղակի սառեցվել է իրավիճակը եւ ըստ էության խեղվել է ժողովրդավարական ընթացքը, հա, տեղական ինքնակառավարման, կա մտավախություն, որ այսօր էլ ստեղ հնարավոր է, կա այդ հույսը, որ հայցի ապահովման միջոց կիրառելու կամ մեկ այլ եղանակով կփորձեն դատարանի որոշման միջոցով անվերջ ձգել այս վիճակը։ Հիմա Այսինքն, օրինակ, պատկերացրեք, 3 տարի հետո մեկ էլ վարչական դատարանը ասի, որ համայնքը ճիշտ էր, ասենք, Կարեն Բադալյանը սխալ, պետք է լիազորություններ դադարեցվի։ Ո՞ւմ ա պետք լինելու նման որոշումը, ոչ մեկին, բացի թղթի վերամշակմամբ զբաղվողներից։ Հիմա մենք եկել ենք ստեղ ինչի, տվյալ վարչական մարմինը, որը օրենքով նախատեսված է որպես անկախ մարմին, պետք է իր հասարակ լիազորությունը անի, այդ արձանագրությունը կազմի։ Արձանագրությունը կազմի, որ տվյալ անձի լիազորությունները դադարել են, իր մասով գոնե գործը, այս վարչական մարմնի մասով գործը համարելով օրենքի շրջանակներում արված, էլի ժամկետից ուշ, բայց գոնե արված, որպեսզի մենք կարողանանք զբաղվել մնացած հարցերով։ Ես որպես ներկայացուցիչ խմբակցության, հա, իրավական օգնություն եմ տալիս, բացի գիտեք, որ նաև դաշինքի, հա, շրջանակներում հայրենի կուսակցություններից մեկը, որ առաջադրել էր թեկնածուներին, բայց տվյալ դեպքում որպես նաև փաստաբան, լիազորված, որպես իրավական օժանդակություն տալով, ավագանու կազմի հետ միասին, մեր հետ են, հա, ավագանիները։ Հիմա գնում ենք ակնկալելու նախ պարզաբանում, ինչի այդ պարտականությունը չի կատարվել մեկ, եւ երբեք ինչ են պատրաստվում անել, երբեք կատարվելու, ինչ բացատրություն կա սրան, այս անգործությանը, ոչ իրավաչափ, ապօրինի անգործությանը ինչ բացատրություն կա։ Գնանք, հա, գնանք մի հատ հասկանանք ինչ է, այսինքն։